Խամրած տերևները մի քանի ամսից տեղեկզի չեն պայծառ ուղեղների կենտրոնին։ Սաստիկ ցուրտն էլ չի խանգարում, որ բժշկական համալսարանում շինարարական աղմուկը չլռի։ Այս տարածքում մինչև սեպտեմբեր վեր կխոյանա ուղեղի հետազոտության եվրոպական չափանիշներին համապատասխանող կենտրոն։ Այս հատվածում հիմա որևիցե շինություն չունենք, տակը գրադարանն է գտնվում, սա տանիքա, հա տանիքն է ուղակի, ստեղ 70-ականների այդ կոնստրուկտիվիզմով ստեղծած, այդ պերգոլաներով ստեղծած մուտքներ, որը փակելու ենք եւ կենտանանոցն է լինելու, տակը գտնվելու է մեծ դալիճը, որտեղ ամփոփվելու են արդեն գիտական իրանց աշխատությունները, առանձին սրահներ կհատուկ ուսանողների համար։ Արմեն Մուրադյանն էսքիզներն ուսումնասիրում է ու պնդում, սա բժշկականի գիտահետազոտական գերժամանակակից առաջին, բայց ոչ վերջին կենտրոնն է լինելու։ Լավագույն մասնագետներն իրենց գիտական հետազոտություններն անելու համար չպետք է ստիպված լինեն հեռանալ երկրից։ Երիտասարդ գիտնականը այդ ինֆրաստրուկտուրան չունենալու հետ կապված մեկնում էր դուրս եւ այնտեղ արդեն ինֆրաստրուկտուրայում իր մտքի թռիչքը կարողանում էր ձևավորել։ Այսօր արդեն սա ստեղ կա։ Ուղեղի կենտրոնը վերծանելու է ուղեղի հիմնարար խնդիրները, ուսումնասիրվելու են ուղեղի կաթվածը, ալցհեյմերը, աուտիզմը։ Դարի ամենապահանջված հետազոտությունների կենտրոն ստեղծելու համար հսկայական միջոցներ էին անհրաժեշտ։ Բժշկականի թիմը այս ծրագրի համար 3 դրամաշնոր է շահել։ Միջազգային բավականին լայնածավալ աշխատանքներ սկսեցինք եւ աշխարհահռչակ մարդիկ, մասնավորապես Նոբելյան մրցանակի դափնեկիրներ դարան պատվավոր դոկտորներ այս համասարանի։ Նրանք հետագայում կարողացան արդեն այս ծրագրի հիմքերը դնել եւ Tübingen-ից եւ Horizon 2020-ի հետ էր դա կապած եւ համաշխարհային բանկի ուրեմն ծրագրերի իրականացման գրասենյակ եւ մյուս դրամաշնորի եւ Պետգիտկոմի մյուս դրամաշնորներ 3 դրամաշնորներ է ստեղծված։ Համալսարանի շրջանավարտների համախմբվածության ու բուհի հետ կապի շնորհիվ Horizon 2020-ի ծրագրի համար դիմաց 432 համալսարանից ԵՊԲՀ-ն հայտնվել է 30-ի ցանկում։ Պարտավորեցնող ծրագրի իրականացման գործում ընդգրկված է լինելու պրոֆեսիոնալների մի մեծ թիմ։ Շահավետության նշանակությունը դժվար է այսօր թերագնահատել, որտեղ այդտեղ աշխատելու են ոչ միայն աշխարհահռչակ գիտնականները, այլ նաև երիտասարդ այդ բրբտող սերունդը, ուսանողությունը։ Բժշկական համալսարանն արդեն 100 տարեկան է։ Ուղիղ մեկ դար անխափան Հայաստանին սպիտակ բանակ ապահովող կառույցը այս ծրագրով արդեն նոր որակ պետք է որդեգրի, ասում է ռեկտորը, եւ Հայաստանը ոչ թե գիտնական արտահանող, այլ հայ գիտնականի միտքը աշխարհին թելադրող պետք է լինի։ Ռուսաննա Վարդերեսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։